Տատիկների շուղերին հյուսվող թելերն ու հեքիաթները։ Այդ հեքիաթներից դուրս եկող մորաքույր մեղվի բզոցը։ Կարմիր գլխարկի կարկանդակների անուշ բույրը թվում են այնքան ծանոթ, չէ՞ որ բոլորիս հիշողության մեջ հաճախ արթնանում են տատիկների ու պապիկների պատմած հեքիաթները, որ հիշեցնում են մեզ հավատալ հրաշքներին և բարու հաղթանակին։ Այս անգամ հեքիաթային աշխարհների դռները բացող տատիկները, պապիկներն ու թոռնիկներն են զանգակ գրատան հյուրերը։ Երբ որ ամուշ մոտ է գալիս կարկանդակներին, Լյուբաշան առաջին է վազում սեղանի շուրջ։ Իմ տատիկի հետ էի ընտրել այդ հեքիաթը, որտեղ ճիշտ է շատ կարճ է, բայց հետաքրքիր է։ Լյուբաշան ծույլին է, սա է, իսկ Մաշան սա է։ Ինձ շատ հեշտ էր այդ նկարը նկարել։ Տարյակ է այ խանութ տակ, մեղր ունես մի քիչ տաս մեզ։ Աղջիկը շատ լավ խոսաց, պաստորեն բոլոր հեքիաթների մեջ առաջի երեխաներ, որը լրիվ պատմեց։ Հիմի կնստեմ ու կսպասեմ։ Հիշեցինք ախոր սուրբ ծնունդ, դա կարելի է հենց սուրբ ծնունդը ներկայացնել որպես հեքիաթ։ Հարյուրավոր են այդ ավետիսները, ցավալի է, որ չգիտենք այդ հարյուրավորներից գոնե 1-2-ը։ Վահագի ճուտը ջրընթացավ, քանց բարդու ծառը հեր գնցավ, հերը կերավ հպարտացավ։ Մի քիչ հետո գալիս է ուլիկի մայրիկը։ Շատ մեծ ընթուզիազմով պատրաստվել ենք, հուզված, անհանգիստ, գիշերը չենք քնել, ինքը ինձ ուղղելով, ես իրան ուղղելով։ Աղվեսը լսում է աքլորի ձայնը և ասում սա որ տեղից դուրս եկա։ Ուրախ կլինենք միշտ մասնակցել նման միջոցառմանը։ Տատիկը հիվանդ է, այս կարկանդակները և կարակը տատիկը ուտի լավանա։ Վար, ինչ սիրուն ճուտիկ ես, ինչ լավ է քեզ հանդիպեցի, ես հիմա քեզ կուտեմ։ Ահա, հանդիպեց նապաստակին։ Որ ես գնամ մարդիկ ու մի որդի ունենամ, աննը դնեմ Գիգոս, Գիգոսը գա էլ ծարին բարձանը, ընգնի քարվդի չի մեռնի։ Այ Գիգոս ճան, տեղն ու ձեղը ծարի տակիր նստում է երեխաներ ու սկսում է սկալով երկեն ու գլխին պայտալ։ Գնացի մարդի ունեցավ որդի, անունը Գիգոս, գտավն է պոպոտ, վերելավ ծանին, ցածնգավ քարին, վայ Գիգոս ջան, վայ բոստի ջան։ Իդեպ ասեմ ես, որ Գիգոս հիմա արտասանելուց ինքը լացի հա, ասում եմ ինչ ես լացնում, ասում եմ մեղք էր Գիգոսը, սկսեց լացնում մեղք։ Ծրագրի առաջին երկու հանդիպումների հեքիաթների միջով կատարած ճամփորդությունը ունկնդիր փոքրիկներին մոտեցրեց ընտրության փուլին։ Ես չէի սպասում, բայց թորնիկը շատ ոգևորված էր։ Բավականին հեքիաթ ասած ճանաչեց մյուս մի հատ։ Դե ես եմ փոքրիկը Սուրեկա միջոցառումը, Գիգոսի մահով, փոչատաղվեսը։ Եզրափակիչ փուլի ժամանակ ի՞նչ հեքիաթեք պատմելու։ Ջանի Ռոզարի Չիպոլինոյի արկածները։ Այո։ Ինձ ավելի դուր եկավ կարմիր գլխարկը համել կամել մի կաթիլ մեղրը։ Ռադյարդ Քիպլինգ պատմածքներ ինձ այնպես։ Մարուսկայի մեջ ինձ դուր եկավ, որ Լյուբաշային սառույցից էր իրա ուլունքներ, իսկ Մաշայինը սովորական ուլունքներ էին։ Մյուս հանդիպմանը մենք պատրաստել ենք ասելու ենք խորամանտ։ Լավագույնը ճանաչված մասնակիցներին կհանդիպենք դեկտեմբերի 27-ին կայանալիք հեքիաթ թորնիկի տոնական միջոցառմանը։ Իսկ մինչ այդ ևս երկու հեքիաթային երեկո դեկտեմբերի 20-ին և 21-ին։ Հանդիպման վայրը անփոփոխ զանգակ գրադան հեքիաթային սրահ։ Հասցեն քաղաք Երևան, Կոմիտասի պողոտա 49 կոտորակ 2, հեռախոս 010-2325-28։ Ժողովուրդ են կանչում, ժամը պատարագ են անում,
Կիկոսի քերեքներ տալիս են նոր հանգստանում։ Բա այդպես էլ է պատահում։